ներկայացրեք իմպուլսային տեսքով։ Նկարեք բոլոր երկկետանի, երկգագաթանի, միագագաթանին, նաև դիագրամները ու գրեք համապատասխան անդամները։ Դրսի իմպուլսները թող լինեն ֆիքսված։ Բնականաբար այդ անդամները պարունակում են մի հատ դելտա ֆունկցիա, որը էլի կարելի է չգրել, պարզապես համապատասխան ձևով վերցնելով, օրինակ եթե P իմպուլսը մտնում է, P իմպուլսն է դուրս է գալի, արդեն դուք դելտա ֆունկցիան հաշվի եք արել։ Այնտեղ մնում է այն ինտեգրալները գրել, տեսնել թե քանի հատ պարույր է անկախ, համապատասխան, ասենք, վիրտուալ մասնիկների իմպուլսները նշանակումներով գրեք ու տեսեք թե քանի հատ ինտեգրալ է մնում։ Հասկանալի է, օրինակ այն վերջի դիագրաման, որ մենք հաշվեցինք, այնտեղ 2 հատ ինտեգրալ էր մնում։ Այն մի հատանոց դիագրաման պարզանդեղ մի հատ էր մնում։ Լավ, երեխեք, եկեք ուրեմն բան անենք, սկսենք խմբերի տեսությունը, 2 հոգի է ներկա, բա մնացածները ուր են։ Միգուցե մի հատ զանգ բանը, հրաչ գրել եք, հա։ Լավ, սկսենք արդեն, որ մի րոպե, անցած անգամ որտեղ կանգ առանք։ Հա։ Եկեք հիմա մի քիչ բան անենք, այստեղ հարցեր կան։ Եթե հարցեր չկան, ուրեմն մի քիչ ընդհանուր բաների մասին խոսենք, ուրեմն վերցնենք լիի հանրահաշիվը, ընդհանուր լիի հանրահաշիվն եմ ես չունի, որ հանրահաշիվը, ընդհանուր հանրահաշիվը, և վերցնում ենք ընդեղ այս հանրահաշվի մեջ բազիսը, ենթադրենք չափողականությունը հավասար է n-ի, հետևաբար սա ունի հետևյալ բազիս x1 և այլը xn։ Ու գրենք կոմուտացիոն առնչությունները x-ի, x-ի, սա ինչին պետք է հավասար լինի։ Ուրեմն նայեք, լիի հանրահաշվի բազիսն եմ վերցնում, ես կոմուտացիոն առնչությունները բազիսային գեներատորների միջև։ Սա հավասար է գումար y-կա, x-կա։ Ինչ բան է ցեն, ցեն այդ բանն է, քանի որ ցանկացած երկուսի կոմուտատորը արտահայտվում է գտնվում լիի հանրահաշվի մեջ, չէ, ապա ինքը գծային պետք է արտահայտվի բոլոր բազիսային էլեմենտներով։ Պարզապես y-ին ես վերցրել եմ որպես ինդեքսներ, ես կարող եմ սա գրել հավասար է c-կա, x-կա։ Սա կլներ կոմուտատորի վերլուծություն, բայց ես ուզում եմ նշեմ, որ բազիսային էլեմենտներ եմ կոմուտացում։ Դրա համար այդ բազիսային էլեմենտների ինդեքսները ստեղծվում են որպես պարամետր այդ գործակցի C գործակիցների համար։ Իսկ կամ բարձրանում են վերև, ստեղ ես օգտագործում եմ, բարձրացնում եմ վերև, օգտագործում եմ տենզորական նշանակումները, որ վերևի ու ներքևի ինդեքսներ իրար հետ փաթաթվում են։ Այնպես որ ես կարող եմ գումարներ չգրել, ստեղ արդեն փաթույթ է գնում ըստ տրգվող ինդեքսի, իսկ C-ի կան արդեն դառնում է
3 ինդեքսանոց թենզր, երկուսը տակը, մեկը վերևը, չէ, սա կոչվում է կարտանի ստրուկտուր կոնստանտները։ Սա ստրուկտուր կոնստանտներն են կամ էլ կառուցվածքային կոնստանտները լիի հանրահաշվի։ Չէ, այս կառուցվածքային կոնստանտները միարժեքորեն բնորոշում են, սահմանում են լիի հանրահաշվի։ Եթե ես տվեցի բազիսը, իսկ բազիսը կարելի է абստրակտ տալ։ Եվ ստրուկտուր կոնստանտները, որոնք որ որոշում են կոմուտատորը, չէ, բնական ձևով ես կամայական էլեմենտի կոմուտատորը կարող եմ հաշվել, որտեղ օրինակ x-ը y-ի հետ, երկուսն է կարտահայտեն բազիսի միջոցով, ես կգրեմ x-ը հավասար է x-ի մեծ x-ի, մեծ x-ին այդ բազիսն է, բանը y-ի, y-j, x-j, y-ն է երկրորդի կոորդինատն է, սա տալիս է x-ի x-j, x-ի y-j, c-ի j, կա x կա։ Այսինքն կոմուտատորը ես կարող եմ հաշվել բոլոր ինդեքսներով, բնականաբար գնում է գումար, քանի որ բոլորը կրկնվում են։ Որպեսզի տենզրական նշանակումները ճիշտ գրեմ, ես պետք է ստեղ կոորդինատների ինդեքսները վերև գրեմ, այդ ժամանակ արդեն ամեն ինչ կհամապատասխանի մեր նշանակումներին, չէ։ Վերևի ինդեքսները փաթաթվում են ներքևի ինդեքսների հետ։ Սա ընդհանուր լիի հանրահաշվի համար է։ Այս պատկերացումը հիմա իհարկե լիի այս C-ժիկաները չեն կարող լինել կամայական։ Նախ եւ առաջ պարզ է, որ եթե ես տեղափոխում եմ I-ժի ինդեքսները, մի հատ մինուս է առաջանում, քանի որ անտիսիմետրիկ է կոմուտատորը, սա բխում է կոմուտատորի անտիսիմետրիկությունից, կա ու ժին, կա ու ին, եթե տեղերով փոխել, ընդհանուր դեպքում իհարկե սա անտիսիմետրիկ չի լինի երեխեք։ Պարզ է ինչի, որտեղ տարբեր ինդեքսներ են։ Հիմա եկեք տեսնենք, թե էլ ինչ պայման են բավարարում ստրուկտուր կոնստանտները, պարզ է, որ կա Յակոբի նույնություն, ու պլյուս ինչ պետք է գրեմ ստեղ, նժդե։ Իժիկայի ցիկլիկ տեղափոխությունը, չէ։ Այս իժիկայի երկու ցիկլիկ տեղափոխություն, սա պետք է հավասարնի 0-ի։ Հիմա եթե ես վերածեմ այս կոմուտատորները գրեմ, չէ, ինչ կստացվի։ Ստեղ կստացվի x-ի c-ի c-j կա, եկեք մի հատ էլ գրեմ x-էլ, չէ, քանի որ կոմուտատորը ես բացեցի, սա հավասար է c-j կա էլ, սա թիվը դուրս եմ բերում, չէ, այնտեղ ստացվում է x-ի x-էլ, իսկ x-ի x-էլ կոմուտատորը էլի ստրուկտուր կոնստանտներով կարող եմ գրել, չէ, եկեք ես գրեմ m, xm, սա է, հետևաբար ես ինչ ունեմ, այս առաջի անդամը գրեցի, հիմա պլյուս դրա ցիկլիկ տեղափոխությունը, հավասար է 0-ի, քանի որ xm բազիսային էլեմենտները անկախ են, իմ մոտ ստացվում է սենց, որ c-ի l, սկզբից ես անդամը գրեմ, c-j կա, l, պլյուս ես իժիկայի ցիկլիկ տեղափոխությունը, իժիկայի ցիկլիկ տեղափոխությունը որն է, եկեք բացահայտ գրեմ, ստեղ ինչ պետք է գրեմ, նայեք 2c եմ գրում, առաջի ինդեքսը m-երը չեն փոխում, որտեղ իժիկան պետք է ցիկլիկ տեղափոխվի, հետևաբար այս l-ը թողում են ստեղ, հիմա ստեղ i փոխարեն ինչ եմ գրում, նժդե,
եթե ու անգամ ցիկլիկ տեղափոխում ենք կա։ Մի անգամ ցիկլիկ Հա, կա։ G։ G, եկեք G գրենք։ Այդ ժամանակ ստեղ G-ի փոխարեն ինչ եմ գրում։ Կա I։ Կա I։ Պլյուս մի հատ է C, M, Cl, ուրեմն L-ը մնում է։ Ստեղ կա ընդեղ էլ G EG։ Կայի փոխ, այո, EG, CEG։ Ուրեմն ուսապ դի հավասարնի 0-ի։ Չէ՞։ Ես ստացա ստրուկտուր կոնստանտների վրա մեկ այլ պայման, բացի անտիսիմետրիկությունից, որոնք պետք է բավարարեն, նաև Յակոբիի նույնության պայմանը։ Ուրեմն Յակոբիի նույնությունից հետևում է այս մի քիչ բարդ առնչությունը, որը ևս ստրուկտուր կոնստանտների վրա պիտի տեղի ունենա։ Ուրեմն հետևաբար յուրաքանչյուր անտիսիմետրիկ տենզոր ստրուկտուր կոնստանտ չի տալիս, այլ սա պետք է բավարարի Յակոբիի նույնությանը, որ այստեղ ես արդեն հաշվարկեցի ստրուկտուր կոնստանտների համար։ Հիմա եկեք բերենք օրինակներ, օրինակի համար, եթե ենթադրենք ես ունեմ անկյունային մոմենտների հանրահաշիվը LI, LG, հավասար է մինուս էպսիլոն IGK, LK, չէ կամ G-ով ենք մենք գրում, G-ով կարող ենք գրել, կապ չունի, այստեղ ես ընտրել եմ սենց նշանակում, որ ոչ թե բանը, ոչ թե էրմիտական օպերատոր եմ ընտրել, այսինքն իստեղ չի առաջանում, իմ մոտ հակաէրմիտականության պայմանն եմ ընտրել, ժամանակ մինուս գործակից ստեղ կլինի։ Եթե L-ին բազմապատկեմ մինուս I անգամ L-իով, բնականաբար այս մինուսը կվերանա փոխարենը I կլինի։ Այդ ժամանակ այդ ստրուկտուր կոնստանտները ինչ են հավասար, C, I, G կան, հավասարը պարզապես հեշտատեսնել, որ մինուս էպսիլոն I, G կայի։ Մեր ստրուկտուր կոնստանտները, չէ, էպսիլոն անտիսիմետրիկ դառնում են լրիվ անտիսիմետրիկ տենզոր։ Սա SO3 և SO2 իրանք իրար հավասար են որպես լիի հանրահաշիվ, SO2 հանրահաշվի համար մենք ստրուկտուր կոնստանտները հաշվեցինք։ Եթե ստրուկտուր կոնստանտները երկու հանրահաշիվների իրար հետ համընկնում են, եթե մենք ընտրեցինք երկու բազիս տարբեր հանրահաշիվների, որ ստրուկտուր կոնստանտները համընկնում են իրար հետ, բնականաբար չափողականությունն է պետք է համընկնի իրար հետ, սենց գրեմ։ Սրանք L-ի հանրահաշվի ստրուկտուր կոնստանտներն են, սրանք L տիլդալի հանրահաշվի ստրուկտուր կոնստանտներն են։ Եթե իրանք համընկնում են իրար հետ, ապա այս հանրահաշիվները L-ը ու L տիլդան ինչա ոնց են իրար հետ առնչվում։ Իրար իզոմորֆ են, չէ՞։ Լիի հանրահաշիվները, նաև լիի խմբերը կոչվում են իզոմորֆ, եթե փոխմիարժեք համապատասխանություն կա, որը որ կոմուտատորը տանում է կոմուտատորին։ Հասկանալի է։ Գծային համապատասխանություն, որը որ հարգում է կոմուտատորը մի խոսքով։ Պարզ է, ես կարող եմ սրա բազի, եթե ասենք ինչ որ X բազիսում, X-ի բազիսում սրանք են ստրուկտուր կոնստանտները, ստեղ է X-ի տիլդա բազիսում սրանք են, ապա համապատասխանությունը փոխմիարժեք հետևյալն է։ Համապատասխան բազիսային էլեմենտները իրար են համապատասխանում, էլի X-ին, համապատասխանում է X-ի տիլդային։ Կամ էլ կարելի է ասել, որ սա նույն
հանրահաշվի տարբեր ներկայացումներն են։ Դուք գիտեք, որ ներկայացումների ինչ բան է։ Դա փաստորեն կոմուտացիոն առնչությունները լի հանրահաշվի ներկայացում են օպերատորային կոմուտացիոն առնչությունով։ Այսինքն, եթե ես ունեմ x-ի xg, ну, սա տավտալոգիա է մի քիչ, որ ես ասում եմ երեխեք, պարզապես այս բառերը պետք է ասեմ, եթե սա абստրակտ լի հանրահաշվի կոմուտատորն է, ես հիշեցնեմ, որ ներկայացումը դա կամայական էլեմենտին, այդ թվում նաև բազիսային էլեմենտին հանրահաշվի համապատասխանում էր մի հատ գծային օպերատոր, որը նշենք ռոյով կամ ուրիշ տառով, չէ՞, ու որ այս կոմուտացիոն առնչությունները այս օպերատորների կամ մատրիցների վերածվում էր լի հանրահաշվի արտահայտվում էր լի հանրահաշվի կոմուտացիոն առնչությունների միջոցով։ Հետևաբար, քանի որ սա գծային է կախվածությունը ստիքսի, այս ռոն գծային է ստիքսի, չէ, ես պետք է գրեմ սենց, էլի նույն ստրուկտուր կոնստանտներով էր արտահայտվում։ Rho x k ներկայացումը պիտի գծային լինի, պարզավոր ալֆա x plus beta y հավասար ալֆա անգամ rho x plus beta անգամ rho y։ Հիմա եկեք անցնենք առաջ, սահմանենք մի հատ ներկայացում, որը կոչվում է կցված ներկայացում։ Սա շատ նման է խմբերի ներկայացմանը։ Եկեք ես վերցնեմ որպես ներկայացման տարածություն լի հանրահաշիվը ու ազդեմ այդ կցված ներկայացումը մեկ-մեկ սենց է ներկայացում, մեկ-մեկ գլխիկով է բանը սահմանվում, մեկ-մեկ AD, այս նշանակումով է սահմանվում AD։ Եկեք սահմանեմ կցված ներկայացումը, որը նշանակում է adjoint, անգլերեն adjoint կցված բառով։ Adjoint representation։ Ես սահմանեմ սենց այս ներկայացումը, AD x-ը ազդած y-ի վրա հավասար է, ու կամ սենց AD x-ը ազդած y-ի վրա, կամ ես սենց կարող եմ նշանակել գլխիկով, x-ը ազդած y-ի վրա, այսենց, y առանց գլխիկի, x-ը գլխիկով, որը սահմանվում այս բոլորը նույն նշանակումներն են կոմուտատորի։ Ուրեմն կոմուտատորով է սահմանվում։ Այս ներկայացում, սա կոչվում է կցված ներկայացում։ Հիմա ինչի է ներկայացում, որպեսզի ապացուցեմ, որ ներկայացում է, ես պետք է ցույց տամ, որ կոմուտատորը ազդած z-ի վրա, չէ, վերածվում է օպերատորների կոմուտատորին, այսինքն սենց գրեմ x, y, հանած yx, այս մատրիցների կամ օպերատորների կոմուտատորը ազդած z-ի վրա, որը ես բացեմ փակագծերը, ինչ է տալիս։ Նայեք, սկզբից y-ն է ազդում, չէ, կոմուտատորով, այսինքն ստեղ z-ի փոխարեն ես պետք է գրեմ x, բոլորը կոմուտատորով են ազդում, չէ։ X-ը կոմուտատորով, Y-ը կոմուտատորով ազդած Z-ի վրա, մինուս Y-ը կոմուտատորով, կներեք, հետո X-ը կոմուտատորով ազդած Z-ի վրա։ Այս է նշանակում սա։ Սա փաստորեն ես օգտագործեցի կցված ներկայացման սահմանումը, չէ։
Ես պետք է սա ապացուցեմ, բայց այս առաջինը ինչ է, հիմա առաջի անդամը, չէ, այս կոմուտատորը ես գրեմ, XY-ի կոմուտատորն է, կոմուտացված Z-ի հետ, ուրեմն այսա պիտի հավասար լինի սրան, կոպիտացած այս, որ ընդգծել եմ, այս ընդգծածը, երկու գծով ընդգծածը, պիտի հավասար լինի մի գծով ընդգծածի, սա ինչ է ձեզ երեխեք, Նժդե, Հրաչյա, Յակոբի նույնությունն է, այո, սա Յակոբի նույնությունն է, սա հենց Յակոբի նույնությունն է, չէ, եթե բոլորը տանենք, տեղերով փոխենք, սա իհարկե ցիկլիկ չի, որտեղ ստեղ x, z, y պիտի լինի, zx, y, բայց zx, y-ի վերածենք, մի հատ մինուս կառաջանա, պլյուս կլինի, նույնն է սա, բերենք ցիկլիկի, սաղ տանենք նույն կողմ պլյուսով գրենք, հեշտ է նկատել, որ կստացվի ցիկլիկ կոմբինացիա, հավասար է 0-ի։ Հետևաբար, Յակոբի նույնությունը, չէ, դա այլ ձևերով, ուրեմն Յակոբի նույնությունը, դա համարժեք է, էկվիվալենտ է, կցված ներկայացման գոյությանը, էկվիվալենտ է այն փաստին, որ այս ազդեցությունը կոմուտատորը, որը դիտարկում է որպես ներկայացում, որպես սենց ազդեցություն, սա փաստորեն իրանից ներկայացնում է ներկայություն, այսինքն սա ներկայացում է, սա լի հանրահաշվի ներկայացում է, հետևաբար Յակոբի նույնությունը մեզ պետք է նրա համար, որպեսզի սահմանենք կցված ներկայացում, ու հակառակը, եթե կցված ներկայացումը իրոք ներկայացում է, ապա տեղի պետք է ունենա Յակոբի նույնություն։ Այդ հասկանալի է երեխեք։ Օրինակի համար, եկեք կցված ներկայացումը հաշվենք անկյունային մոմենտների համար, L, L1, չէ, օրինակ ազդած L1, L2, L3-ի վրա, սա ինչ է տալիս։ Էլի կոմուտատորով է ազդում, չէ, սա ազդում է կոմուտատորով, L1-ի կոմուտատորը, ֆորմալ ես կարող եմ գրել, L1, L2, L3-ի վրա։ Ֆորմալ ես գրում, սա ինչ է նշանակում այս սյունը, նշանակում է սկզբից L1-ի հետ եմ կոմուտացնում, հետո L2-ի, հետո L3-ի, ինչ սյուն է ստեղ ստացվում։ L1-ի հետ պարզա կոմուտացում է ստեղ։ Մինուս L3, աստեղ հիշասում են, ինչ կա, այս մեկն է L2, ստեղ I չկա, ին կարող եմ, եթե I-ով գրեմ, ստեղ պետք է լինի I L3 մինուսի L2, հասկանալի է քվանտամեխանիկական նշանակումներով։ Հետևաբար ես բան արեցի, հաշվեցի կցված ներկայացումը, չէ, նույն ձևով հիմա հեշտ է նկատել, որ L-I փաստորեն սա բանը L-ի ազդած L-G-ի վրա ես ընդհանուր դեպքում սահմանում եմ սենց մինուս էպսիլոն I-G կա, L կա։ Էսա, հենց կցված ներկայացման օպերատորները համընկնում են այս ստրուկտուր կոնստանտի հետ։ Սա ընդհանուր դեպքում ասենք X-ի ազդած X-G-ի վրա, սա համընկնում է C-I-G կա X-K-ի հետ։ Ուրեմն նայեք, սա բազիսային էլեմենտն է, երրորդ բազիսային էլեմենտը, անցնում է սենց սուպերպոզիցիայի բոլոր բազիսային էլեմենտներով, եւ փաստորեն կցված ներկայացման մեջ օպերատորները արտահայտվում են այս ստրուկտուր կոնստանտներով։
Հասկանալի է, որտեղ կոմուտատորը ունի երկու x-ի, նայեք, ինը ստեղ ֆիքսված է, կամայական x-ի օպերատորը որոշում է սենց, այս մատրիցով, նայեք, C-I-J կա մատրիցով, ընդ որում ին ֆիքսված է, ին որոշում է այդ օպերատորը, եթե ին ֆիքսում ես, ինքը դառնում է մատրից J-ից և K-ից կախված, այդ մատրիցով և սահմանվում է այս օպերատորը, ուրեմն կցված ներկայացման մեջ կարտանի ստրուկտուր գործակիցները կամ կառուցվածքային գործակիցները, այս T-J կան, ֆիքսվածի համար տալիս են բազիսային էլեմենտների մատրիցական ներկայացումը։ Փաստորեն մենք կարող ենք այդ մատրիցները բազմապատկել իրար, չէ, կոմուտատորը հավասար այդ մատրիցների կոմուտատորին, դրանում հեշտ է համոզվել նաև ուրիշ ձևով, ուղղակի ձևով, հասկանալի է, հետևաբար բառից բուն իմաստ բանը, այդ իմաստ ունի, օրինակ SL2-ի համար այս էպսիլոն իժիկաները կարող ենք փաստորեն կոմուտացնել ու պարզել, որ սա իրոք կոմուտատոր է, չէ, ին ֆիքսում ենք, ժիկայով մատրիցա դառնում, հիմա եկեք սենց ֆիքսենք, ին ֆիքսենք, ստեղ ալֆա բետա գրենք, որպեսզի բանը լինի, չնայած նույն տիպի ինդեքսներն են, մի հատ է ժիմ ֆիքսենք, չէ, ստեղ գամմա դելտա գրենք, հիմա սրա կոմուտատորը ինչին է հավասար, բետա, ասենք, եկեք ստեղ բետա շտրիխ գրենք, բետա, չէ, մինուս թարսը գրած, թարս արտադրյալը, այսինքն սրա արտադրյալը, J-ի արտադրյալը I-ի հետ, ու դուք կտեսնեք, որ ստեղ էպսիլոն է, որ սա իրոք տալիս է այս էպսիլոնների կոմուտատորը տալիս է մի հատ էպսիլոն, ոչ թե երկու հատանոց էլ էպսիլոն, այլ մի հատ էպսիլոն, էպսիլոնի ժկայի բանից է հետևում, միջև առնչություններից է հետևում, որը որ հիշում եք քվանտային մեխանիկայում դուք ապացուցում եք ստեղ, եթե ես գումարում եմ այս բետայով, չէ, էպսիլոնի մի ինդեքս գումարում են, այն մնացած երկու ինդեքսները դելտայի ժկայով են արտահայտվում։ Լավ, ես չեմ ուզում խորանամ կոնկրետ այդ բանի մեջ, այդ օրինակի մեջ դուք կարող եք ինքնուրույն ասենք սա հաշվարկել։ Եկեք մի հատ է սահմանում տանք, ուրեմն ցանկացած լիի հանրահաշվի մեջ ես կարող եմ սահմանել այսպիսի մեծություն, որը որ կոչվում է Կիլինգի ձև, ես անվանեմ K-ով, այսպիսի մետրիկա կոպիտ ասած, կամ Կիլինգի ձև, կամ Կիլինգի մետրիկա, եկեք ասենք Կիլինգի մետրիկա, ուրեմն մենք սահմանում ենք սենց մետրիկա, ես վերցնում եմ, հետք եմ կառուցում հենց հանրահաշվի մեջ, հենց այդ x-երի բազիսում, x գլխարկիկ, y գլխարկիկ, ուրեմն կցված ներկայացումը վերցնում եմ, որում այս x և y օպերատորները արտահայտվում են այդ մատրիցներով, չէ, կարտանի մատրիցներով, ու վերցնում եմ սրանց արտադրյալը, այս երկու մատրիցների արտադրյալը ու վերցնում եմ դրա հետքի տակ ելը նշանակում է հանրահաշվի մեջ է, բնականաբար, քանի որ x օպերատորը ազդում է հանրահաշվի վրա, սրա տարածությունը հանրահաշիվն է, լիի հանրահաշիվն է, դրա մեջ վերցնում եմ հետ։ Հիմա հեշտ է տեսնել, որ ոնց կարելի է այս հետքա հաշվել, նայեք, բազիսային էլեմենտների վրա, եկեք ես հաշվեմ x-ի, x-j վրա, սա տալիս է trace, x-ի, երեխեք անջատվի 5 րոպեից կմիանանք, x-ի, x-j, իսկ x-ին ու x-ին ինչ մատրիցներ են, երեխեք, կարտանի մատրիցներն են, չէ, C-ի, ստեղ առաջանում էր J, չէ, ստեղ ասենք K։
կներեք C I եկեք J-ը ստեղ բան է էլի J-ն այս երկու մատրիցների կոպիտ ասած արտադրյալն է Չէ այս երկու մատրիցների ֆորմալ ես կարող եմ սենց գրել trace եկեք ֆորմալ գրենք CI CJ որտեղ CI-ն հավասար է CI-ն այսինքն մատրիցա CI-ն հետևյալ մատրիցն է որի K G էլեմենտը K L էլեմենտը հավասար է C I L K հասկանալի է կարտանի մատրիցն է սա հավասար է հիմա ես սրանց արտադրյալը պետք է գրեմ CI CI եկեք գրեմ L K CJ հիմա ստեղ տակը պետք է K գրեմ որտեղ այս երկու ինդեքսները պետք է փաթաթվեն որպեսզի արտադրյալը լինի ու այստեղ պետք է մի հատ է L գրեմ ուրեմն մի հատ է L-ով պետք է փաթաթվի որպեսզի ստացվի trace այդ հասկանալի է երեխեք մնում են չփաթաթված մենակ իժի ինդեքսները մնացած բոլոր ինդեքսները կրկնվող են ու փաթաթվում են ինչի որտեղ CI CJ չէ L' մատրիցական էլեմենտը հավասար է CK I L CJ K ստեղ է L' պետք է լինի Չէ, այս մատրիցների արտադրյալի սահմանման է այս K ինդեքսով պետք է լինի գումար սկզբի ու վերջի ինդեքսները մնում են անկախ հետո այս trace-ի համար սրանք պետք է փաթաթեմ trace-ը հավասար է CJ LL այս L-երով պետք է գումարեմ սա հավասար է trace այս trace-ը հետևաբար սա ընդունում է այս տեսքը Ինչ մենք ստացանք, որ կարտանի մետրիկան, որը որ հենց կարող ենք նշանակել JJ-ով, ոնց որ միշտ X-ի բազիսում ներկայացում է սենց, սա հավասար է CILK, CJKL, ուշադրություն դարձրեք, ստեղ in ուժին առաջի ինդեքսները տակի կախված են համապատասխանում են բազիսային էլեմենտների, դրանք ֆիքսված են, վերևի ներքևի ինդեքսները, առաջինի ներքևի նպատատում է երկրորդի վերևինի հետ ու հակառակը, այնպես որ սա մենք սահմանեցինք կարտանի մետրիկան, օրինակի համար, Եթե ես վերցնում եմ SO3-ը, CI-J-կան հավասար է էպսիլոն I-J-կա և կարտանի մետրիկան J-I-J-ին հավասար է էպսիլոն I-K I սենց գրենք L-K Էպսիլոն, ինչ պետք է լինի, J, K, L, հավասար է, չէ, հասկանալի է, այս K, L, K ինդեքսները փաթաթվում են, ես կարող եմ գրել մինուս էպսիլոն I, K, L, էպսիլոն J, K, L, Իսա ինչ է տալիս, ուրեմն K ու L-ով գնում է գումար, սա ինչ է տալիս, այս ընդգծված ինդեքսներով գնում է գումար, կարող եք ասել ինչ է տալիս, օրինակ եթե ստեղ էպսիլոն 1 կայել է, երկու հատ դելտա ֆունկցիա, բայց ստեղ ավելի հեշտ է, նայեք, այս մեկը, քանի որ մեկը նույնն է, արդեն դելտա ֆունկցիայի մեկը կա, հիմա
եթե մեկը նույնն է, K-ը կարող է լինել հավասար կամ 1 կամ 2 3 կամ է 3 2 հասկանալ ուրիշ տարբերակ չկա երկուսի համար է ինչ է ստացվում երկուսի համար է ստացվում է 1 այո ուրեմն սա տալիս է -2 եթե in հավասար է j եւ տալիս է 0 եթե in հավասար չի j այդ པարզ է ուրեմն եթե in հավասար է j ինչի օրինակ ստեղ 2 եղավ կայել ստեղ 1 եղավ կայել པարզ է որ քանի որ կայելերը նույնն են ապա կամ սա պետք է 0 լինի կամ սա պետք է 0 լինի այդ բանը դելտաներով մեզ պետք չի արտահայտել միանգամից པարզ է որ սա j-ին հավասար է -2 անգամ դելտա j Այս ստացանք Կիլինգի մետրիկան։ Չէ, մենք տեսանք, որ Կիլինգի մետրիկան բացասական է, ոնց որ հակա Եվկլիդյան է, բայց սա նույնն է, ինչ որ Եվկլիդյան մետրիկան մենք կարող ենք մինուսով բազմապատկել։ Այդ ոնց որ բանի համար, չէ, Մինկովսկի մետրիկայի համար կամ այդ J00-ում կարանք համարենք 1 կոորդինատային մասերը -1 կամ հակառակը, դա նույն մետրիկան է փաստացի։ Այնպես որ ստացվում է իսկ այս երկուսն է գործակից է որը կարելի է բան անել վերանորմալավորումով հանել փաստացի ստացվում է մեր մոտ սովորական Եվկլիդյան մետրիկա ուրեմն Կիլինգի մետրիկան Եվկլիդյան մետրիկայի է համապատասխանում ու բանը SO3-ի համար բազմա որ այս կարելի է ընդհանրացնել նաև SON-ի համար հիմա եկեք ինչքան մնաց Հա, հիմա եկեք այս բաները մենք արեցինք, հիմա բան անենք, վերադառնանք մեր մատրիցական հանրահաշիվներին, հիմա կոնկրետ օրինակ ժ-ելենի համար, ոնց ընտրենք այս բազիսները, բազիսային էլեմենտները, ու հեշտ է տեսնել, որ պարզ մատրիցներ կան, որոնք ես նշանակեմ J-ով, որոնք որ բոլոր էլեմենտները 0 են, մատրիցա, այո, այս հիշում եք, ես կարծեմ ձեր մոտ սահմանել եմ, թե են մյուս խումբներ, բացի I-ից, այսինքն սրա, այս I-ին մատրիցական էլեմենտ չէ, եկեք սենց գրեմ, Ահա, սա մատրիցա է, սա ավելի հարմար կլներ իհարկե սենց գրել, կախված է I-ից, բայց սենց մի քիչ երկար է իմ մոտ ստացվում։ Եկեք, սա հետևյալ մատրիցն է, այս E-I-J-ի 5 I', J' էլեմենտը հավասար է դելտա I', դելտա J', չէ, Էսա մեզ ասում, որ I-J դիրքում ամենակ մեկ, մնացած դիրքում 0-ներ է։ Նու ես էլ չեմ ուզում գրեմ այդ 1-2-ի համար դրանք, ուրեմն պարզ է, որ կամայական մատրից X վերլուծվում է այս բազիսով սենց, X, I, J, E-J, ու կրկնվող ինդեքսներով ստեղ գնում է գումար։ Գումարը գնում է ըստ I-ի, որը որ ես չեմ գրում, X-ին մատրիցական էլեմենտն է, չէ, X-ը սենց է գրվում, X1, 1, X1, 2 և այլը, այս է X-ին, X2, 1, թիվը, իսկ Y-ին մատրիցա, բազիսն է մատրիցների տարածության մեջ, հասկանալի է, կամայական էլեմենտ եթե սենց գրեցինք, պարզ է, որ մենք արդեն բազիսները, այս լիի հանրահաշվի բազիսը, ես փոխում եմ E-I-J-ով, պարզ է I-ին են քառակուսի արժեքները ընդունում, չափողականությունը են քառակուսի, աստեղի X-ի լավ չի ես X-ի նշը,